everyone. Right now we are so excited because we are hosting our first ever Culture on the Border project. Right now we are in Ter village in Syunik and we are hosting a puppet show for lots of local children. Come, let's take a look. Գալ հասնել այստեղ մեր մոտից, որ անգամ շատերը չգիտեն, թե ինչ է տիկնիկային թատրոնը, իրանց ցույց տալ, թե ինչ է սա ու բացատրել ու անգամ տալիս ենք, որ իրենք փորձեն ինչ է, այդ շատ մեծ բան է մեր համար, որ մենք կարողանում ենք իրանց համար այսքանը անել։ Լավ տպավորություն էր այստեղից, հասկացա, որ ընկերությունից լավ բան չկա, պետք է նախօրոք ընտրել լավ մարդկանց, ում հետ դու կարող ես ընկերություն անել։ Երեխաների ոգևորությունը տեսնելը իմ համար շատ հաճելի է։ 7 տարի հաճախում եմ տիկնիկային թատրոն։ Տիկնիկային թատրոնը իրականում շատ բան է փոխել իմ մեջ։ Ես շատ փակ էի սկզբում, բայց բացվեցի և սկսեցի ավելի լավ հաղորդակցվել մարդկանց հետ։ Արդեն 5 տարի է հաճախում եմ տիկնիկային թատրոն։ Դա սիրով եմ անում, շատ եմ սիրում թատրոնը, արվեստը ընդհանրապես։ Շատ եմ սիրում հետևել երեխաների էմոցիաներին։ Ես ուզում եմ կամ պարուհի դառնամ, նկարիչ։ Ես այստեղ եկել եմ պարի, բայց հիմա չկա ու կուզենամ գնամ այլ վայր, օրինակ Գորիսում, բայց նաև կուզենամ, որ այստեղ նորից բացվի պարային խմբակ։ Ես ստեղ, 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 ես փայտից բռնի։ Այս այստեղ զգում ես թելերը։ Տեսնում ես ինչ շարժում է։ Սրանք իհարկե հետագայում դուք ինքներդ ավելի լավ կարող անեք։ Սա իմ առաջի փորձն է տիկնիկներ պատրաստելու, այդ պատրաստման ընթացքը շատ հաճելի է ինձ համար։ Այսօրվա մեր նախաձեռնությանը մասնակցել է ավելի քան 80 մանուկ տեղ համայնքի տարբեր բնակավայրերից, ինչը շատ ողջունելի է։ Այս ամառ և աշուն մշակույթի սահմանի նախաձեռնությունը նաև հյուրընկալվելու է Սյունիքի այլ բնակավայրերում և հետաքրքիր ժամանց է բերելու մանուկներին։ Ես ուզում եմ դառնալ նկարչուհի։ Սիրում եմ նկարել մրգեր։ Տանը նկարում մեկ էլ պարապմունքի, բայց դուրս եմ երգում։ Շատ եմ սիրում արվեստը, բայց չնայած ուզում եմ դառնալ ըմբշամարտիկ։